Ես ժողովու այս մարդիկ ինչ սկսել են սև ու սպիտակների բաժանելը, մինչև հիմա հլը բաժանում են, չեն խրատվել դրանից, հիմա ինչ որ մարդիկ կարան ընդ ներկա գտնվեն, մոտավորապես ես գիտեմ ովքեր են այդ մարդիկ, որ հիմա անդեղ են, ոչ ազգային ժողովի պատգամավոր են, ոչ օգնական են եւ այլն, իրանց կարելի անդեղ գտնվել, մեզ չի կարելի, այս բաժանումը մասայի շարունակվում է դեռ, հիմա էլ ոստիկանությունն է սկսել արդեն այդ բաժանման մեջ իր դերը ունենալ, էլ ինտեղ հավաքվում են մարդիկ, ովքեր աջակցում են Նիկոլին, ստեղ ովքեր չեն աջակցում, էլ Նիկոլները ասեն, էլ ինչևիցե հույս ունենանք այդ դուխով տղեկից մեկը գգա, պատասխան կտա։ Հիմա դուք սպասում եք, որ այստեղ ինչ որ մենք իրաց ասացինք, նայեք, ըստ մամուլի, ինչքան որ մենք հարցրել ենք, հետևել ենք, միջա դեպի մասնակից պատգամավորները, չնայած մեր ընկերների հետ էլ չենք խոսացել, բայց ըստ մամուլի միջա դեպի մասնակից պատգամավորներն եղել են Հրաչը, այն չախ տղուանը ինչ է, Ուսապարկը, հա, Ալեքսանդրյան, Վահագը, Վահագն Ալեքսանդրյանը եւ կարծեմ Սիսակ Գաբրելյանը, այդ երեքն են եղել կարծեմ, եթե ավել մարդ է եղել իրանց հետ, իրանց էլ են հրավիրում, եթե այդ երեքն են եղել, երեքին են հրավիրում, երեք չեն եղել, օգնականները են եղել, երեքին հրավիրում եք ինչի համար, գան այդքան դուխով տղան, դու կա ստեղ մեր հետ հարց ու պատասխան, մեր ընկերները ինչ ասել են, մենք երկրորդում ենք իրանց ասածը, ես չգիտեմ ինչ են ասել, կարծում եք կարիքը կա երկրորդելու, կարծում եմ այո կա, քիչ են ասել ընկերները, չէ գա, վստահ եմ որ քիչ չեն ասել, մի բան էլ ավել են ասել, ես վստահ եմ, բա երկրորդելու կարիքի, դե որ գան, եթե ինչ որ բան ասելու համար են ծեծե, ես հետ եմ ասել, չնայած խիստ եմ կհասկացում որ ինչ գերասին կամ չգիտեմ, տարոնին կամ սևակին իրանք կարային ծեծեին, էլ ինչ որ մամուլը մի քիչ ծուխտացած գրել է, ծեծել են, ես կադրերը որ նայում եմ, հլը հարց է ովում է ծեծել, հարցը հետի չի, ստեղ հարցը երևույթն է, որ իրեք հոգու կանչում են, մեր ինֆորմացիայով կանչել են խոսալու, խոցերեկը միջադեպ է եղել, մենք տենց գիտենք, խորհրդական օգնականների հետ խոսացել են, օգնականների կողմից ասել են, լավ ամուտ է եկեք հարթվիթով գնա, այդ Ռուբինյան եւ այլն իրանց օգնականները, հետո նույն օգնականներն եկել են, կանչել են իրանց սենյակ, ասել են գնանք էլի խոսալ, դուք էստեղ եք երևույթը դատապարտելու թե սպասելու քաղաքական պատգամավորներին, ոչ, երևույթը մենք դատապարտել ենք շուտվանից մի անգամ, մտածել ենք որ էլ չի լինի այդ երևույթը, կհասկանան չի լինի, մի անգամ արդեն դատապարտեցինք, չուզեցանք ինչ որ քայլեր անել պատգամավորների հետ, երբ որ հարց ու պատասխան եւ ցես կրթուկ եղավ, նաեւ ինչի այդ ժամանակ մենք ինչ որ բան քայլ չձեռնարկեցինք, որովհետև ուղիղ եթեր գնում էր, բոլորը տեսան, պատգամավորներով մեկը մեկին հարված ես, մեկը մյուսին հարված ես, դա իրանց խնդիրն է, պատգամավորներով իրանց խնդիրն է, իրանք այդ 100 քանի պատգամավոր են, իրանք իրանցով դորոշեն ովում է հարվածում, վստահ եմ ինչքան հարվածել են, այդքան էլ հարված ստացել են, ստեղ խնդիրը ուրիշ բանում է, օգնականին կանչում են սենյակ օգնականները եւ պատգամավոր օգնական իրար հետ ծեծում են օգնականներին, հիմա հարցը ստեղ ինչու՞ն է, եթե այդ օգնականները խփել են նաև այդ պատգամավորներին, կարան ենց լինի որ հիմա այդ օգնականներին դատեն պատգամավորին հարվածելու համար, դա համար ես ասում եմ մեր օգնականները ինչի համար, որ կռիվ եղել է, մենք նույն բանը ասում ենք ու մենք ինձ մեջքին կանգնած ենք ու եթե այդքան դուխ ունեն որ վիրավորվել են, եկել են ծեծել են, թող կան մեզ ծեծել, հիմա դուք լրատվամիջոցներով եք իրենց մի այո ասացինք ու եկեք ստեղ կանգնած ենք, եկեք տենանք ինչ ա եղել, դուք ինչ եք մեր ընկերներին, որոնք եկել են ստեղ օգնելու, որոնք եկել են ստեղ աշխատելու, նաև կարծեմ ազգային ժողովի նախագահներ ասում, որ սա աշխատելու տեղ, սա կռիվ անելու տեղ չի եւ այլն, թող նրանք հասկանան ինչ են այս շենքը, պետական է շենքը, սակե չգիտեմ, քուչի բիսետկա, ռազմորկի տեղ, առավոտի ծիրիկուն ինչ որ քաշում են, գոռում են, տպվում են, չի կարելի ստեղ, չի կարելի, սա վերջով ազգային ժողովի շենքն է, այդ մարդիկ պետք է հասկանան ինչ է նշանակում ազգային ժողովի պատգամավոր լինելը, ինչ պատիվ է իրանց ընձեռնվել ժամանակին, էլի իրանք այդ պատվից բան են եղել արդեն,
Շլացել են պարկից ու արդեն ինչ ուզում են անում են։ Ինչքան ժամանակ եք պատրաստվում այստեղ սպասել։ Միչև չմոտենա։ Մեր ընկեր, մեր պատգամավոր ընկերների հետ մենք բանի կապի մեջ ենք։ Բայց միստը վաղուց ավարտվել է։ Ավարտվել է, իրանք ներսում էին, մենք ճշտել էինք։ Հիմա եթե այլ երկելով գնացել են, փախել են, իրանք խնդիրն է դա։ Դուք էստեղ շատ եք, որովհետև մեծաթիվ արդեն ոստիկանական ուժեր կան կուտակված։ Դե մենք որ քիչ ենք լնում մեծաթիվ առնում ոստիկանական ուժեր, մենք չգիտենք ինչ հաշվարկով են ոստիկանական ուժը։ Մեկին քանի հաշվարկ կա, հետի ոստիկանությունը մենակ։ Հիմա ինձ թվում է հլելի կգան ոստիկանական ուժեր, բայց ոստիկանությունը շատ լավ գիտի, որ մենք անգամ այն ամենաջղայնացած պահին մենք չենք թույլ տվել մեզի անենք քայլ, երևի սխալն էլ է տեղը, որ պետության վարկանիշի վրա կազդի, էլի։ Ես անձամբ խոսքի պատրաստ եմ յուրաքանչյուր այս պատգամավորի կոկորդը կրծեմ, եթե պետք լինի, եթե իմ ինքնասիրության հարցը լինի, բայց բան դաշտում, դեմ առ դեմ դաշտում, խոսքով կլինի, մտքով կլինի, ինչով ուզում ա լինի, բայց ես իմ պետության հանդեպ քայլ չեմ անի, որը որ կվնասի իմ պետության վարկանիշին, որովհետև ես իմ երկինը շատ ավելի շատ եմ սիրում, քան իրանք կարծում են, էլի։ Դրամար չէ, գնում խորհրդարան, այստեղ է։ Դե մենք որ ուզենայինք մտնենք խորհրդարան, այնքան ունեցել ենք այդ հնարավորությունը խորհրդարան մտնելու, ես չեմ հասկանում այդ խորհրդարան մտնելը ինչ ա տալու մեզ։ Հրաչին Ջաբրան, մեր կուսակցական ընկերոջ։ Տեսակետ հայտնելու համար ինքը իր տեսակետը հայտնեց, Ոսկի ազատության շրջանակներում ինքը իր տեսակետը հատնեց, իրան վերման ենթարկեցին։ Մրթովեց են հանգամանքից, որ ստեղ հավաքվածներին չեն թողում, նույնիսկ փողոցին մոտենան, մյուսում այդում հավաքվածները հավաքված են իրենց աջակիցները, ուսապարկների աջակիցները, մենք ուղղում տենում ենք, եղա ծախ պահպանակներից սկսած կան հավաքված, պահապաններ, այնտեղ կան հավաքված, իրանց կարելի է, իրանց էլ ոստիկանությունը շփվում է, այս կողմ եկող մենանում, և Հրաչը ասեց, որ ենթարկվում են, չեմ հիշում ինչ ասեց, Նիկոլի Ստրուկներ ոնց որ ասեց, որ նման կողմնակալություն կա և այլն, դրա համար բերման ենթարկեցին։ Չեմ անում ու ասեց։ Դե հիմա լրատվամիջոցներ եք դուք, նկարեք այդ մարդիկ ովքեր են, ինչի ա իրանց համար ընդեր պետք կանել։ Հիմա ես հասկանում եմ նաև ինչ անդեղ կատարվում։ Հիմա այդ մարդիկ այնքան խիզախություն չունեն, որ ուրիշ մարդկանց կկանչեն, որոնք որ խոսքի ասենք կապ չեն ունենա, ստե բախում կհրահրեն, հետո կասեն ախպեր ջան, սենց դուք եկաք, ստե բախում եղավ, ինչ-որ մեկի ոտը վիրավորվեց, իրանք իրանց աթոռը պահելու համար ամեն ինչ էլ կարանան են, 50 հոգի, 100 հոգի, այսօրվա գերիների հա բանը, այդ Ալեն Սիմոնյանի ասածը ձեզ թող օրինակ լինի։ 8 ամիս մենք փողոցում երբ որ պայքարում էինք, ցավով եմ ասում, չնայած էլի իրանց կողքը կայնած էինք, շատ եւ շատ գերիների ծնողներ ասում էին, որ դուք միտինգ եք անում, խանգարում եք մեր երեխեքին չեն բերում։ 8 ամիս ես կառավարությունը քցեց ընդդիմության վրա, որ ընդդիմությունը խանգարում է, որ մենք գերիներին բերենք, այսօր դուս եկա, որ այդ գերիները պետք չի։ Այսօր Ալեն Սիմոնյանը, ժողովուրդ, այսօր Ալեն Սիմոնյանը բաց բան չի ասել, որ Ալեն Սիմոնյանը իրանց կառավարության իրական դեմքն է ներկայացրել հանրությանը։ Մենք դրա մասին 3 տարի է գիտենք, մենք ասում ենք այս ժողովրդին, ասում ենք, որ իրանք աշխատիկին են օգտագործելու իրանց PR որպես որ կտան գերիներին գերին, ինչ ամենակ վերարտադրվել։ Հիմա վերարտադրվել են, հիմա ունեն ոստիկանության այսինքն մեծ աջակցություն, սարքել են ոստիկանապետություն, բռնապետություն, ոստիկանության հետևը թաթնվելով ինչ ուզում են ասում են։ Վստահ եմ, ես ոստիկանությունն էլ ասենք հասկանում է, որ խոսքի իրանց TikTok-ում թաթնված, ասում են, դե հիմա չգիտեմ։ Ժամանակին ասում էինք, ոստիկանները մեզ հասկանում են, մեր հետ են, բայց չեն կարում ոչինչ անեն, որովհետև իրանց գործն է, բայց հիմա էլ չեմ հասկանում իրանց ես։ Ես հիմա էլ արդեն չեմ հասկանում, ու ուզում եմ էլ ոչ մի բան, եթե հարց չկա, էլ նստեմ։ Ձեզ համար անսպասելի է, իշխանական պատգամավորներ ստանալ։ Չէ, իրանցից ամեն ինչ էլ սպասելի։ Ես իմ համար անսպասելի չի։ Իմ համար անսպասելին է նա, որ իրանք այնտեղ այտենց հլը քայլում են, էլի։ Հիմա եթե դուրս չգան իշխանական պատգամավորները, ձեզ հետ չհանդիպեն, ինչ է կարելի։ Ժողովուրդը էս ամեն ինչից հետևություն անի։ Էս ամեն ինչից թո ժողովուրդը հետևություն անի ու մագնացը ձեն տվել ինչի համար։ Մարդիկ ընտրվել են, վերջ իրանք մոռացել են այն հպարտ բան, դուխով բառերը, հպարտ խոնարհվում ենք ձեր առաջ ամենք այլապոխին, որ խոնարհվում էին, վերջ մոռացել են այդ մարդիկ։ Եթե հաջորդ օրը ենթադրեն Վահագն Ալեքսանյանի պատահաբար փողոցի հանդիպումը, Վաղը իմ դատն է էլի, այն խուլիգանական հոտվածով, որ դրել են դատում են։ Միա ձեր առաջի հարցին ես պատասխան տվեցի էլի, ես ինձ ինձ վատ եմ զգում, որ խուլիգանական ինչ-որ հոտված են դրել, որովհետև ես շատ եւ շատ ավելին եմ պատրաստ իմ հայրենիքի համար։
Եթե ես իմանամ Վագն Ալեքսանյանի հետ հանդիպման ընթացքում ինչ որ բան լինելուց հետո իմ երկրին ինչ որ մեծ լավ բան կլինի, կանեմ, բայց ես Վագն Ալեքսանյանի համար չեմ պատրաստվում, այդամ նստեմ, սենց ասեց, ես վստահ եմ, որ ես Վագն Ալեքսանյանի մատով կտնեմ, ես ինքը ինձ դատի ա տալու, իրանք կտենց են, իրանք մենակ ոստիկանության հետևն են դուխով, պատերի հետևն են դուխով, ես Վահագն Ալեքսանյանին կարամ հրավիրեմ հիմա բանավեճի, լյուպոյ տեղ որտեղ ինքը ուզում ա, Հմեկ Պետրոսի մոտ ուզում ա, չգիտեմ, կառավարական դաչա թող իրանց վարչապետն էլ իրա թիկունքին կանգնած լինի, ու ես իրան ասեմ ինքը ով ա ընդհանրապես, բայց Վահագն Ալեքսանյանին ու Վահագն Ալեքսանյանի նմաններին ես վստահեցնում եմ գալու այդ ժամանակ իրանք պատասխան են տալու ամեն ինչ։ Բայց եթե պատասխան չեք տալու Վահագն։ Դե հիմա չէ, հիմա ես եթե առանձին տնամ, հիմա այստեղ լրատվամիջոցների դաշտի տակ ա, Վահագն Ալեքսանյանը թող գա, լրատվամիջոցները թող ֆիքսեն ինչ ա եղել, որ ես հետո հասկանամ, որ իմ վրա շար չեն անում։ Վահագն Ալեքսանյանը, ես ու Վահագն Ալեքսանյանը, որ առանձին ենք, ինքն են շարեր անելու, որ հետո չենք կարողանալ, հիմա թող պատրաստեն գա, ոստիկանությունը ստեղ կայնացա, լրատվամիջոցներն է կայնացեն, թող գա խոսեն։ Չեք կարծում, որ այս ամենից պետք է նաև հետևություն անել, որ ընդհանրապես շարժեր, հա, իշխանության սուրճի հրավերը ընդունել կամ աշխատասենյակ հրավերը ընդունել, ամեն դեպքում աշխատասենյակում է տեղի ունեցել, հա, եվ այս իշխանության հետ անգամ մատաղուտելու արժե գնալ չէ, ոչ պատգամավորները չեն եղել, մեզ ասում են, ծերեք ինչ-որ միջադեպ ա եղել, որի ընթացքում որ խոսել են օգնականները հետ նույն պատգամավորների, ասել են ամոթ ա, լավ, հարթենք, թող գնա, հետո նույն այդ օգնականներն են եկել հրավիրել, ես չգիտեմ սուրճի են հրավիրել, հացի եթե դուք գիտեք, ուրեմն տենց ա եղել, մենք մեր ընկերներին չենք տեսել, բայց վստահ եմ, եթե պատգամավորները հրավիրեին, մեր ընկերները չէին գնա, ուղղակի ասենք մի հատ տենց ասել են գնացեք խաբեք յանի բարիշելեք հետները, հետո կկանչեք սուրճի, ես տենց եմ պատկերացնում, որ եղել ա, մի հատ գնացեք հետները նստեք խոսացեք, խաբեք յանի բարիշելեք իրար հետ, հետո մի հատ էլ ասել են գնացեք կանչեք սուրճի, խմելու դրա համար մեր ընկերները գնացել են, վստահ եմ առավել քան որ ինչ որ մեկը պատգամավորներից կանչել, իրանք մերժելու են այդ հրավերը։